Լիոնի նեղ միջնադարյան փողոցներում բազմաթիվ են սրճարաններն ու ռեստորանները։ Այստեղ կարելի է փորձել լիոնական խոհանոցի ամենահայտնի ու շքեղ, ինչպես նաև ամենահասարակ, բայց սննդարար ճաշատեսակները։ Հայերս Լիոնում հայտնի են տարբեր ոլորտներում։ Օրինակ, այստեղ է ապրում աշխարհահռչակ խոհարար Ալեն Ալեքսանյանը, որի հետ էքսպերիմենտալ մի բաղադրատոմսով ու տեստ պատրաստելու հնարավորություն ունեցանք։ Ծագումով հայ, աշխարհահռչակ շեֆ-խոհարար Ալեն Ալեքսանյանն ամբողջ աշխարհում հայտնի է առողջ սննդի կարևորությունը ընդգծող, ինչպես նաև բիոխոհանոցի և արդար առևտրի ֆրեյ թրեյդի տարածման բացառիկ առաքելությամբ։ Ալեն Ալեքսանյանը ծնվել է 1958 թվականին Ֆրանսիայի Լիոն քաղաքում և մինչև 15 տարեկանն անցկացրել է Լիոնի մոտակայքում գտնվող Լիմոնե ֆերմայում հայ ազգի տատիկի հետ։ 1986 թվականից Ալեն Ալեքսանյանը Լիոնում հիմնում է սեփական Ալեքսանդրիան ռեստորանը, որն ընդամենը մի քանի տարուց Միշելին ուղեցույցի կողմից ճանաչվում է որպես կրկնակի աստղակիր։ 2003 թվականին նա հիմնում է Ապուինտ կաֆե Արաք սննդի կոնցեպտը։ 2005 թվականին առաջնորդների ակումբի կողմից այս ռեստորանը պարգևատրվում է արմավենու ոսկեճյուղ մրցանակով, որպես Ֆրանսիայում լավագույն ռեստորան։ Լինելով ծագումով հայ, Ալեն Ալեքսանյանը մասնագիտացել է նաև հայկական խոհանոցի և օրգանիկ մթերքների օգտագործման մեջ։ Ֆրանսիա-հայ շեֆ-խոհարարը Միշելին երկու աստղի արժանացած Ալեն Ալեքսանյանը երազում է հայկական աուտենտիկ խոհանոցը տեսնել միջազգային խոհարարական քարտեզի առաջին հորիզոնականներում։ Նա համոզված է, որ դրան կարելի է հասնել քրտնաջան աշխատանքով, ինչպես նաև հայկական ժինգյալով հացը հանրահռչակելով։ Հայերն ապրում են հաղորդաշարով, արդեն ավանդույց է դարձել, որ մեր հաղորդումներից մեկը այդ համայնքում նկանումների նվիրում ենք հատկապես խոհանոցին և հատկապես այն մարդկանց, ովքեր որ ազգությամբ հայ են, և այս դեպքում մենք հանդիպել ենք Ալեն Ալեքսանյանին, ով հայտնի է ոչ միայն Հայաստանում, ոչ միայն Ֆրանսիայում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Ողջույն։ Ես ձեզ համար սյուրպրիզ ունեմ, Արմաս ընկերությանը դուք ծանոթ եք Վիկտորի Ասլանյանի կողմից, ձեզ ռեզերվ Արմաս և հենց հայկական արևով Չիրերը։ Շատ է։ Սա էլ ձեզ չներկացնեմ, ուղղակի որ հիշեք և շուշուտ գաք։ Մերսի բոկու։ Մենք մեր հաղորդաշարով միշտ անդրադառնում ենք խոհանոցին և այս անգամ ուզում ենք ձեզ խնդրենք, որ մի յուրահատուկ բան պատրաստենք և հատկապես օգտագործենք Արմաս գինիները, ինչ ենք անելու։ Սաբտե գրնամնել։ Ես երևի թե ձեզ համար ինչ-որ դեսերտ պատրաստեմ այս կարմիր գինիով և տանձով, որտեղ բոլոր բաղադրիչները կլինեն հայկական ձևով։ Ես կօգտագործեմ շատ թարմ բանջարեղեն, համեղ միրգ և այս չքնաղ գինին։ Նախկինում ես այս գինիով շատ համեղ ուտեստներ եմ պատրաստել։ Հիշում եմ, երբ ձեզ մոտ էի Արմաս գինու գործարանում, մենք շատ լավ ժամանակ անցկացրինք, խոհարարները շատ լավն էին, ու մենք միասին ուտեստ պատրաստեցինք, շատ մարդիկ էին ներկա և բոլորը համտեսեցին, իսկապես անմոռանալի էր։ Ես իսկապես շատ եմ հավանում այս գինին, և ուտեստը, որ կպատրաստեմ դրանով, շատ համեղ է ստացվելու։ Ես այս մասնագիտության մեջ չկամ, բայց ինչ-որ հարցով կարող եմ
չխանգարելու փոխարեն փոքրել օգնեմ։ Okay. Ինձ էլ հանձնարարականներ տվեք, համել հասկանանք որտեղից որոշեցիք, որտեղ ես գիտեմ, որ դուք մոտ ժառանգաբար է եկել խոհարարությունը, որտեղ նաև բոլորը գիտեն, որ դուք արմատներով Արևմտյան Հայաստանից եք եւ ձերոնք հատկապես զբաղվել են խոհարարությամբ եւ նաեւ պատրաստ ենք։ Okay, հենց հիմա էլ սկսենք։ Չգիտեմ, ձեզ տամ գոքնոց թե ոչ, բայց արդեն կարող ենք սկսել։ Գնամ փնտրեմ։ Հա, այո։ Հիմա ես էլ եմ հասնել խոհարարական համազգեստը, որպեսզի կարողանամ օգնել, բայց իհարկե չգիտեմ ինչ ենք պատրաստելու, բայց փորձենք քիչ փչացնենք։ Ահա, ես գտել եմ ձեզ հարմար գոքնոց։ Just magnifique. Et puis ես հասկանում իմ չափերով։ Բացի Amen ich nein mot problem. Lave, chat lave à sang. Attends, hop. Mega cam, osdafa et voilà. Ima tsnem votkhan gram kich pshatsnem. Mais les sommeliers aussi ont un tablier comme ça. Մենք կվերցնենք Կարմիր գինին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն այս հիանալի նվերի համար, այս գինու համար, քանի որ այն Հայաստանից է, ես շատ ուրախացա այս նվերից։ Մենք առաջինը կբացենք այս գինին։ Միայն սպիտակ գինին չէ, որ օգտագործում ենք ուտեստներ պատրաստելիս։ Եթե ձուկ ենք պատրաստում, այո, մշտապես օգտագործում ենք սպիտակ գինին և շատ հազվադեպ կարմիր գինին։ Երբեմն նաև մսի հետ, բայց եթե դեսերտ ենք պատրաստում, երբ այն նույնիսկ պատրաստվում է խաղողով, սպիտակ գինին օգտագործվում է։ Սա միգուցե պարադոքսալ է, բայց այդպես է, քանի որ առաջին բաղադրիչը գինին է, այն սպիտակ է և հետո նոր դառնում է կարմիր։ Ուղղակի իմպելու համար ես նախընտրում եմ կարմիրը, իսկ այս դեսերտի համար, որտեղ օգտագործվում է տանց, մենք օգտագործում ենք սպիտակ գինին։ Դա նաև ինչ-որ ռեգիոնալ առանձնահատկություն է այս կողմերում, որ օգտագործում են կարմիր գինի։ Donc gustativement, moi j'aime bien le rouge. Et ամենահեշտ գործներ ես կարող էի։ Non, mais ça fait rien. Ça c'est le plus facile. Très bien. Dans un premier temps, en attendant d'éplucher les poires, okay. On va prendre une casserole, on met là-dessus Golna Asiga Bolanti Tenel. Aha, գինին լցնենք այս տարայի մեջ կիսով չափ. Ben voilà. Bam. Պետք է լսել երաժշտությունը, որն արդեն իսկ հուշում է, որ շատ համեղ դեսերտ ենք ստանալու։ Բարմասի զայնային ելևէջներն են։ Voilà, on stop. Voilà. Իսկ մնացորդը, որը մնում է շշի մեջ, խոհարարի համար է։ Ասիգա, քեզի մեզի, ինձի։ Այսինքն, ասենք, որ քնելու։ Yes, sorry. Okay. Հիմա. Ասիգա, գոլնա սանկցիոնել։ Դուք ինձ ինչ եք չարչարում, եթե այլ են կարող եք ասել։ Չես գոլնաս է, չես գոլնար, պրաշունի, գոլնասն է։ Փորձեմ։ Այո։ Դժվար է։ Չեմ կարծում, հեշտ լինի։ Okay. Մեկ ատի, չես գորդաններ, ես հոսեմ։ Փորձենք։ Դուք որ կող կսեք, վստահ եմ, խոհանոցում գոնե ասնասնասնասնեմ։ Եվ ինչ կող կսեք։ Եվ պանայց, ինչպես ստացվեց և ինչպես որոշեցիք ենց բաղարը, որտեպ դուք պրոֆեսիոնալ խոհարարությամբ եք զբաղվում, դուք պարզապես ուտելիքներ չեք սարքում, դուք նաև ստեղծում եք ուտեսները, այսպես ասած… Je vais le regarder, tu traduis quand même un peu après. Նկարիչի պես ստեղծագործում եք, ես ծանոթ եմ ձեր անցած ուղին որոշ չափով և գիտեմ, որ ամեն անգամ մի նոր տեսակ, մի նոր համեմունք, մի նոր ուտեստ…
Ինչպես որոշեցիք? Au départ on sait pas qu'on est un artiste. Սկզբում մենք չգիտեինք, որ մենք արտիստ ենք. Իմ տատիկը երբ ինչ-որ բան էր պատրաստում, ինձ միշտ կանչում էր, որպեսզի ես համտեսեմ, եւ այսպես անընդհատ համտեսելով, այնպես ստացվեց, որ իմ կարծիքը իբրև համտեսողի շատ կարևորվեց ամբողջ ընտանիքի համար։ Ես միշտ նայում եմ, ինչ էր նա անում։ Եվ Ֆրանսիայում մենք մի տրադիցիա ունենք։ Նա ասում էր. Երբեք չմոռանաս, թե դու ով ես, եւ ինձ սովորեցնում էր նաեւ հայկական ավանդույթներ։ Նա բուլյոն էր պատրաստում եւ զուգահեռ փլավ բրնձով, հերմիշելով, եւ հետո այդ ջուրը լցնում էր փլավի վրա եւ խառնում։ Հրաբուխ էր լինում գոլորշիով, եւ ես այդ ամենը տեսնելով, այդ համերն առնելով, ես դարձա խոհարար։ Եվ ապրելով այդ միջավայրում իմ հետաքրքրություններից ամենամեծը եւ ամենաուժեղը դարձավ խոհարարությունը։ J'ai eu la chance de faire un joli parcours. Ես հիանալի շանս ունեցա դասերի հաճախելու։ Ունեցա հայտնի լինելու շանս եւ առաջին հայ հայտնի խոհարարը։ Իմ ապրելուվայրն ինձ սովորեցրեց ինչպես լինել լավ շեֆ խոհարար, բայց իմ ծննդավայրը նույնպես ինձ հուշեց, թե ինչ է խոհարարությունը։ Որպեսզի խոհանոցն ինքնարտահայտվի, պետք է որ այն շատ մոտ լինի աղքատությանը, այլ կերպ ասած զուգակցվի աղքատության հետ։ Չկա որևէ հրաշք խոհանոց, եթե խոսքն աղքատ ռեգիոնի մասին չէ։ Երբ որ մենք նայում ենք Ֆրանսիայի բոլոր ռեգիոնները կամ առհասարակ ամբողջ աշխարհի տարածաշրջանները, ամենահամեղ խոհանոցները եւ ամենահամեղ ուտեստները ստացվում են նրանցից, ինչ որ մնացել է սառնարանում։ Հենց դա է պատճառը, թե ինչու եմ ես սիրում հայկական խոհանոցը, քանի որ միտքն այն չէ, որ ունենաս լավագույն մթերքը, այլ այն, որ ունենաս լավագույն հողը։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանն ունի մեծ հարստություն, սև ոսկի, այդ սև ոսկին Հայաստանի հողն է, եւ կանաչ ոսկի, հատիկներն են, եւ այդ երկուսով իրենք հրաշքներ են գործում։ Ils se débrouillent bien. Եթե մեկ շաբաթ մնաս այստեղ, ձեզ իմ խոհանոցում աշխատանքի կվերցնեմ։ Ես տեսնեմ հեռուստաընկերության գործերը ինչպես են առաջացել։ Beaucoup de cochonnaille. Այստեղ շատ են սիրում մսեղեն, շատ խոզի միս, ինչպես հայերը, եւ միաժամանակ Լիոնը հայտնի է պաների համար, Լիոնը հայտնի է գինու համար։ Donc l'Arménie a déjà élevé. Հայաստանում արդեն իսկ կա սեր խոզի մսի հանդեպ, գինու հանդեպ։ Մնացել է մի քիչ խորացնել պաների կիրառումը։ Pas non plus. Ouais. C'est pas mal. Chat lavé. Oui. Alors, c'est impossible de porter un nom comme Alexanian. Անհնար է ունենալ Ալեքսանյան ազգանուն եւ չօգտագործել հայկականը քո խոհանոցում։ Chacun est un porte-drapeau dans ce qu'il fait. Եթե ես դառնայի լուսանկարիչ, ապա իմ հայ լինելը կցուցադրեի լուսանկարահանման ժամանակ։ Եթե լինեի գրող, երկ գրեի. Mon arménité dans la caméra. Non mais et puis le ce qui est très beau dans la cuisine c'est Ինչն է հետաքրքիր խոհանոցում պատրաստելիս, որ մենք կիրառում ենք մեր 5 զգայարանները։ Մենք լսում ենք ձայներ, ձեռք ենք տալիս, բռնում ենք բանջարեղենը, հոտ ենք առնում, երբ եփվում է, հետո նայում ենք տեսքին եւ ուտում ենք։ Համտեսում ենք։ Չկա ուրիշ որևէ մասնագիտություն, որտեղ այսքան առաջնային են մեր 5 զգայարանները։ Տեսեք, բոլորը միշտ համեմունքի հոտն առնելու համար տարայից են հոտ քաշում, բայց այդպես սխալ է։ Պետք է տարայի փականից հոտ քաշել։ Սա էլ մի ժեստ է։ Խոհանոցի բոլոր ժեստերն էլ գեղեցիկ են։ Il y a pas un autre métier comme notre métier qui met les 5 sens en avant. Իսկ էս ատոմային բաներն ինչեր են, այսպես որ լցնում են քշ-քշ։ Տարբերություն կա հայկական մրգերից, թե Արտասամանյան, դուք խոհանոցում զգում եք տարբերությունը։ Այս դեպքում, եթե Հայաստանում լինեինք եւ հայկական տանձ լիներ, տարբերություն լինելու է։
Elle est très grande. Տարբերությունը շատ մեծ է։ Տարբերությունն այդքան մեծ է, քանի որ Հայաստանում բնությունն այլ է։ Չկա որևէ այլ երկիր, եթե նայենք Եվրոպայի քարտեզը, որտեղ բնությունն այսպիսին է։ Դուք ունեք լեռներ, դաշտավայրեր, որտեղից էլ հենց այդ մաքուր բնության մեջ էլ աճում են այդ պտուղները։ Դրանք լիովին էկոլոգիապես մաքուր են։ Իսկ մենք ունենք լեռներ, սարեր, բայց դրանք ինչ-որ ժամանցի վայրեր են, և մենք դրանք չենք օգտագործում պտուղներ աճեցնելու համար։ Ֆրանսիայում չկա վայրի հատված, ամեն ինչ աճեցվում է։ Մենք ֆիքսվել ենք լյուքսի վրա և կորցրել ենք բնականը։ Սակայն ունենք դիվերսիֆիկացիա, մենք մի մթերքից տարբեր բաներ ենք պատրաստում։ Օրինակ ձեր խաղողը, Հայաստանում ընտրությունն այդքան էլ մեծ չէ, սակայն դուք ունեք հիանալի սարեր, լճեր, որտեղ կամ որոնց կողքին այդքան լավ ու համեղ պտուղներ կան։ Donc le il n'y a comme Աշխարհում բոլոր մարդիկ կարող են սնվել, մի քիչ հեշտ, մի քիչ դժվար, բայց կարող են։ Հիմա Ֆրանսիայում արդեն մարդիկ ոչ թե ուտել են ուզում եւ սիրում, այլ համեղ ուտել են ուզում։ Իսկ հայերը միշտ նույն բանն են պատրաստում։ Որ հային էլ հարցնում ենք, հայկական որևէ ավանդական ճաշատեսակ ասա, նա անպայման ասում է խորոված։ Բոլոր հայերն են այդպես ասում։ Սակայն ես երբ Իտալիա եմ գնում, ուտում եմ խորոված, երբ ես այստեղ եմ, ուտում եմ խորոված, երբ Ամերիկա եմ գնում, ուտում եմ խորոված։ Այն ինչը կա ամբողջ աշխարհում, դա արդեն ավանդական չէ։ Հայաստանը, որը դեռ գտնվում է պատերազմական վիճակում, որը ունի թշնամի հարևաններ, պետք է պահի և պահպանի իր ավանդական խոհանոցը, նոր բաներ ստեղծի։ Եվրոպայի բոլոր նախագահները սիրում և ամեն դեպքում այցելում են Հայաստան, քանի որ Հայաստանն ամեն դեպքում յուրահատուկ երկիր է։ Արցախից է։ Դու ցույլա Արցա։ Արցա։ Ալեն Ալեքսանյանի հետ մեր զրույցի շարունակությունը եւ թե ինչ տեսակի ուտես ստացվեց վերջում կցուցադրենք մեր հաջորդ հաղորդաշարի ընթացքում։ Ահա այսպիսին են աշխարհի հայերը, ամեն մեկն իր գործի գիտակը, և որքան էլ որ ապրում են օտարափերում, չեն մոռանում հայկականը։ Հայերն ապրում են ֆիլմաշարն էլ փնտրում է և աշխարհով մեկ գտնում ու ձեզ է ներկայացնում աշխարհում ապրող և արարող հայերին։ Հետևեք մեր հաղորդումներին և կտեսնեք, թե ինչպես են աշխարհում ապրում հայերը, և այսպես Լիոնում ևս հայերն ապրում են։